Մայիսի 12-ը Հայաստանի կառավարության որոշման համաձայն բույսերի առողջության պաշտպանության օր է հայտարարվել։ Այսօրը նշելու անհրաժեշտությունը պայմանավորված է բնակչության կյանքի և առողջության, բուսասանիտարական իրավիճակի բարելավման համար բույսերի առողջության պաշտպանության դերն ու նշանակությունը ևս մեկ անգամ ընդգծելու նպատակով։ Խնդիրներ այո շատ ունենք վնասատուներից սկսած, կարանտին վնասատուներից սկսած, վերջացրած թունաքիմիկատների կամ պեստիցիդների օգտագործումով, ներմուծումով, արտահանումով եւ այլն։ Ամենակարևոր այսօրվա ծառացած խնդիրներից, ինչպես նշեցի, դա մասնագետների պակասն է։ Հայաստանի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի գործունեության հիմնական ուղություններից մեկը բուսասանիտարիան է։ Ուստի կարևորելով այդ ոլորտի դերի բարձրացումն ու դրան ուղղված միջոցառումների մասին, հանրային իրազեկումը տեսչական մարմինը պարբերաբար անցկացնում է տարբեր միջոցառումներ։ Այս տարի այն կրում է առողջ բույս, առողջ մոլորակ կարգախոսը։ Մասնագիտական տոները հնարավորություն են տալիս նախ եւ առաջ գնահատելու ոլորտի մասնագետների կատարած ահռելի քրտնաջան եւ պրոֆեսիոնալ աշխատանքը, ինչպես նաեւ վերհանելու ոլորտի խնդիրները, հա, տարբեր միջոցառումների շնորհիվ վերհանել խնդիրներ եւ փորձել լուծումներ գտնել, եւ նաեւ մեր համար շատ կարեւոր բարձրացնել մասնագիտության գրավչությունը։ Բույսերի առողջության պահպանումը կարևոր նշանակություն ունի կայուն գյուղատնտեսության եւ պարենային համակարգերի համար, ինչը ոչ միշտ են գիտակցում բույսեր մշակողները։ Դրանց տրվող հավելումները, պեստիցիդներն ու թունաքիմիկատները հաճախ մնում են այդ բույսերի մեջ եւ շրջակա միջավայրում, ստեղծելով լուրջ խնդիրներ մարդկանց ու երկրի համար։ Այս երևույթների դեմ պայքարը լրջագույն խնդիր է, որի լուծումը նախ եւ առաջ գյուղացուն, ֆերմերին, մշակաբույսեր աճեցնողներին իրազեկելն ու կրթելն է։ Մշտապես արդիական է Հայաստանի Հանրապետության բուսասանիտարական վիճակին տիրապետելու հարցը, որին հասնելու նպատակով անհրաժեշտ է իրականացնել ամենամյա բուսասանիտարական մշտադիտարկում։ Հայաստանի տարածքում բույսերի կարանտին վնասակար օրգանիզմների առկայությունը բացահայտելու և դրանց տարածվածության այլալները ճշգրտելու նպատակով։ Եվ այս համատեքստում է, որ նշված միջոցառումը հանդիսանում է բուսասանիտարիայի բնագավառի հիմնական գործառույթներից մեկը։ ՄԱԿ-ի Պարենի և գյուղատնտեսության կազմակերպության հաշվարկներում նշվում է, որ մինչև 2050 թվականը գյուղատնտեսական արտադրանքը պետք է ավելանա մոտ 60%-ով բնակչությանը սննդամթերքով ապահովելու համար։ Բույսերը մարդկանց սպառած սննդամթերքի մեծ մասի 80%-ի աղբյուրն են։ Պարենային մշակաբույսերի տարեկան մինչև 40%-ը ոչնչանում է բույսերի հիվանդությունների և վնասատուների պատճառով։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։